Իրավական շաբաթ։ Մարտական գործողություններ Արցախում ադրբեջանական ագրեսիայից դուժել են նաև խաղաղ բնակիչներ։ Ադրբեջանը խախտել է միջազգային մարդասիրական իրավունքի նորմերը, ոլորտի մասնագետները ստեղծված իրավիճակի հետևանքների ու լուծումների մասին։ 40-ամյա Գայանեն պատմում է, թե ինչպես ծեր ծնողները դաժանաբար սպանվեցին ադրբեջանցի զինվորականների կողմից։ Շփման գծի գրեթե բոլոր հատվածներում ադրբեջանական զինուժը կիրառել է տարբեր զինատեսակներ. հրետանի, անօթաչի թորչող սարքեր, ծանր զրահատեխնիկա։ Ապրիլի 1-ին Արցախի պաշտպանության բանակը հայտարարեց ադրբեջանի կողմից մարտական գործողությունների վերսկսման մասին, որոնք ակտիվորեն շարունակվեցին մինչև ամսի 4-ը։ Զոհվեցին զինվորներ, զոհվեց երեխա, դժոց խաղաղ բնակչությունը, ավիրվեցին տներ։ Իրավաբանների թիմը իրավաբանների հայկական ասոցիացիայի հետ միասին եղել է Արցախում։ Լրագրող Գևորգ Թոսունյանի եւ օպերատոր Ալեքսանդր Սարգսյանի հատուկ ռեպորտաժներ Արցախից եւ Թեշկետերից։ Եթե անամբ երկնքում ուժեղ ձայն ես լսում, ասես կայծակ լինի, ապա նույն պահին պարկիր ու բերանդ բացիր, որ ականջաթաղածները չպայթեն, մեկ էլ աղոթիր։ Այս կանոնը գիտի Մարտակերտի յուրաքանչյուր բնակիչ։ Տեսել եք մարտաֆիլմերը, երբ ռմբակոծող տարածքում արկի պայթոնից հետո դերասան ները վեր են կենում եւ սկսում են կրակել։ Իրականությունն այլ է։ Երբ արկն ընկնում է 10-ից 20 մետր շարավղով, ավերվածություններ են լինում։ Արկի փոքր բեկորը կարող է մարդ սպանել, իսկ պայթյունի ալիքը պատեր փլուզել։ Ավտոմատի սիմֆոնիա նման որակում են տալիս մարտակերտցիները քաղաքում ամեն երեկո լսվող հրաձգություններին։ Սովորական բան է, կրակում են անդադար, ամեն օր լսում են այս սիմֆոնիան։ Ադրբեջանցիները 3 կիլոմետր հեռավորության վրա են։ Ապրիլյան ռմբակոծությունների նախորդող օրերին այստեղ անօթաչու թրչող սարքերի անսովոր ակտիվություն է նկատվել։ Ով զենք է ունեցել, կրակել է, փորձելով խոցել այդ սարքերը։ Պատահական չէ, որ Մարտակերտի յուրաքանչյուր փողոցում կրակած փամփուշտներ կան։ Մարտակերտցիները գիտեն, ընկնող արկը չի հարցնում զինվոր է խաղաղ բնակիչ, թե անուսուն է առածում դաշտում։ Ընկել վրեն այո։ Այս կողմն էլ անկած, այն կողմն էլ անկած, 3-4 հատ բանի վրա է անկած, դաշտում նա, այն կողմը դե էլա լիքլա ու լիքլա, ստեղ էլ շատ ախպում։ Ավտոմատի օջրենդերը մենք շատ լավ ստեղ լսվում է։ Ամեն շաբաթ։ Չէ, չէ, մերջի մեկ երկու տարվա ընթացքում տես գշեր չկա, որ ավտոմատի սիմֆոնիա մեկ չլսեք, զենքերի հետ փոքր տրամաչափի զենքեր արդյոք աշխատող են։ Դրա համար բնակչության համար սովորական է եղել, կարծել եք թե նման հարձակում չի լինի այդպիսի լայնամասշտաբ։ Դրա համար հանգիստ ամեն մեկը իր գործով զբաղվել է եղել, իր սովորական աշխատանքն է կատարել։ Բայց սա արդեն ուրիշ է, սա արդեն պատերազմ էր լայնամասշտաբ, որտեղ զենքի բոլոր տեսակները օգտագործվել են, չեմ ասում, որ դրանից առաջ անընդհատ այդ անօթաչու սարքերը անընդհատ պտտվում էին այս տերիտորիումի, երեխեքը լավ է տեսնում, երեք էին ասում, այ եկավ, այ եկավ, թչում են, հա թչում են, պտտվում էին, առնդան նկարահանումներ էին անում։ Վլադիմիր Բալայանի անվան դպրոցի կինտանորեն հարթաշուրթը ձեռքին շտապում է դպրոց պատուհանների կոտրված ապակիները հեռացնելու համար։ Այս ուսումնական հաստատությունը կրակոցների ընթացքում զգալիորեն վնասվել է, կոտրվել են ապակիները ու տեղ-տեղ քանդվել են առանց այդ էլ վատ վիճակում գտնվող շինության պատերը։ Դպրոցն ունի 620 աշակերտ, 50 ուսուցիչ։ Աշակերտները հապճերպորեն լքել են դպրոցը, նրանցից մեկն էլ սեղանին թողել է հայոց պատմության գիրքը։ Այի պատուհաններ ուզում ենք ցելոֆանապատ էին, այ էլեկտրոսետի թաղամասում։ Պարկը եկ։ Պայթունը փոշին բարձացավ երկինք, մնացինք պարկած։ Միջև հանդարտվեց, երկու հատ իրար հետևից։ Եթե կռիվ է, կռվենք, խաղաղություն է, թողեք խաղաղ ապրենք, զայրացած ասում էր Մարտակերտի բնակիչ Բորիկ Ստեփանյանը։ Խաղաղքում պայթած արկերից մեկը փլուզել է նրա հարևանի տան կտուրը, ջարդել ապակիները։ Դոմփոցը մեքենաս էլ էսպես արավ, ժեշտերին խփել, ձենը լսվում ալի, ասկոլկեք հա, դե վերջ փոքր երեխաներ կան, վերցրել եմ, մնացել։ Մարտակերտում ռմբակոծությունների ընթացքում ավիրվել են 1 տասնյակից ավելի տներ։ Ապրիլի 3-ին Հայկի Պապիկը տանի չի եղել, ադրբեջանական զինված ուժերը ռմբակոծել են բնակավայրը։ Թե ինչ է տեղի ունեցել, ավելի լավ կներկայացնեն այստեղ արված կադրերը։ Ադրբեջանական արկի այս 1 բեկորը կարող է սպանել ռմբակոծված տարածքում հայտնված քաղաքացուն։ Ապրիլի 3-ին այստեղ հարյուրավոր բեկորներ են թռչել։ Բալայանների ընտանիքի տունը ամենից շատն է վնասվել։ Ամսի 3-ին տեղի ունեցավ ցերեկը մոտավորապես ժամը 12-ի կողմերը այդ արկի պայթունից տունը քանդվեց։ Տունը միայն եկեք, եկեք։ Չէ, ես չէի, պապս էր, գնացել էր հաց առնելու խանութից։ Եկավ, տեսավ արդեն սենց էր։ Այսինքն արկը որտեղ է հարվածել։ Արկը ստեղ, այս ուղին է հարվածել։
Իրավությունը փաստորեն այն հատվածից է, հա, չէ, այնտեղից է եկել։ Այնտեղից է եկել։ Հա, այս տանորից է եկել, ստեղ անցել։ Ու այդ ուդարից է սրանքես պատնել ապտվել։ Այս հարևանի տունն է։ Հա, այս հարևանի տունն է, ստեղ հավաբուն էր, այդ հավաբուննա քանդվել։ Այսի խոհանոցն է, ստեղ քանդվել մանդես հա թափել, հա։ Գնում ենք Արցախի հարավ-արևելյան շրջան, չնայած արկավտանգին անկանխատեսելի իրավիճակներին, ճանապարհին մեզ սպասվում են նաև նման անակնկալներ։ Արցախցիներն անգամ այս օրերին ապրում են սովորական կյանքով, անասնապահություն, հողագործություն, առևտուր։ Սամանամերձ Բանաձոր գյուղից 25-ամյա Կարենը ընտանիքի անասուններն է արածեցնում Ակարակորթից ընդամենը 2 կիլոմետր հեռավորության վրա։ Ուստի մնալու եք, չեք ուզում մնալ։ Չէ, աշտեղեմ քսանից, վաղս թողել եմ Շեքինի։ Կարենի բնակավարից ոչ հեռու ընկել է Սմերչի հրթիռը, խաղաղ բնակության նկատմամբ նման զինատեսակներ չի կարելի կիրառել։ Առաջնագծի ճանապարհին տեսնում ենք Գրադի ու Սմերչի հրթիռները։ Սիմվոլականներն ասում են, որ ադրբեջանցիները այս զինատեսակները կիրառում են ինչպես պաշտպանական բանակի, այնպես էլ խաղաղ բնակության նկատմամբ։ Մերոնք կրիվ չեն սկսել, ադրբեջանցիներն են սկսել ռմբակոծել բանակի ստորաբաժանումները դիմելով բացահայտ ագրեսիայի։ Մեքենա, իմ մեքենա բարձրանում ենք ինգերոշս մեքենան իջացնելու։ Հա։ Ինգերոշս մեքենան կանգնած էր այնտեղ, իմն էլ արդեն ստեղ էի հասել։ Հա։ Մի 30 մետր էր մաքսիմում մնում, որ հասնենք։ Տենց մի անգամից կրակեցին, եկավ ինգերոշս մեքենային կպավ, մենք էլ իջանք մերջից մեր ավտոյին է խպին, հենց հետևից, բայց հասցրինք էլ, մեզի չկպավ։ Վերադարձ Ստեփանակերտ։ Արևիկ մանկական բժշկական կենտրոնում են գտնվում ապրիլի 2-ին Մարտունու դպրոցի մոտ ծանր վիրավորված 2 երեխաները։ Այդ օրը Գրադի կրակից մահացել էր 12-ամյա Վաղինակ Գրիգորյանը։ Տարակուցը եւ պայծեցել արդեն ես ընկա։ Բեկորները դրան հա տենց վնասեցին քեզ։ Որտե՞ղ ցած զգացիր։ Ամայա չեմ զգացել։ Վարդանը սպորտ է սիրում, նա դեռ երկար ժամանակ հնարավորություն չի ունենա իր սիրած սպորտաձևով զբաղվել։ Նրա կողքին մահացած Վաղինակի եղբայրներ պարկած, ով ստացված վերքերի ցավից չկարողացավ խոսել։ Ադրբեջանական ագրեսիան նաև հումանիտար իրավունքների կոպիտ խախտում է, վստահեցնում են ոլորտի մասնագետները։ Խաղաղ բնակության, իրավունքների պաշտպանության առաքելությունից ելնելով, իրավաբանների հայկական ասոցիացիան իր կողմից գործարկվող իրավաբան նետկայքի թիմի հետ ասոցիացիայի գործադիր տնօրեն Արտակ Սարիբեկյանի գլխավորությամբ մեկնել են Արցախ, կատարել փաստահավաք աշխատանքներ։ Մանրամասները ռեպորտաժում։ Մարդու իրավունքները բարձրագույն արժեք է, որը ենթակա է պաշտպանման անկախ ռազմական դրությունից։ Այս սկզբունքից ելնելով իրավաբանների հայկական ասոցիացիան եղավ Արցախում մարտական գործողությունների կիզակետում։ Հասարակական գազմակերպության գործադիր տնօրեն Արտակ Սարիբեկյանի խոսքերով վերջին օրերին մեր թիմի հետ կատարվել են կարևոր աշխատանքներ։ Մեր առաջնային նպատակը փաստահավաք աշխատանքներ իրականացնում էր։ Մենք եղանք այն շրջաններում և գյուղերում, որտեղ խաղաղ բնակչությունը տուժել է ռազմական գործողությունների արդյունքում։ Այս աշխատանքներին հաջորդելու է իրավիճակի վերաբերյալ հաշվետվություններ, առալ մարդու իրավունքների պաշտպանությանը միտված առաջարկությունները և հստակ գործողություններ։ Ինչու է սա կարևոր ոչ միայն մեր կազմակերպության, այլ ոչ քաղաքացիական հասարակության կազմակերպությունների ողջ համայնքի համար։ Շատ պարզ պատճառով քաղաքացական հասարակության կազմակերպությունների համայնքը պետք է հենց այս պահին լինի խաղաղ բնակության կողքին, պաշտպանի մարտական գործողություններից դժվարաց քաղաքացիների իրավունքները։ Մարդու իրավունքների առաջին պաշտպան Լարիս Ալավերդյանը համակարծիք է, ստեղծված իրավիճակը պետք է համախմբի հասարակական ողջ սեկտորին։ Համատեքստը ինձ համար դա ուրից որ վատացող դինամիկան է տարածաշրջանային անվտանգության։ Այսինքն համատեքստը ինձ համար միշտ կարևոր է։ Մենք, ես համոզված եմ, չպետք է սևեռվենք նրա վրա, որ ահա թուրքերը հերթական անգամ հայերի հանդեպ այսպիսի վայրագություններ են գործել։ Ես համոզված եմ, որ մենք պետք է անպայման կարողանանք ցույց տանք, որ սա ոչ միայն հայերի հանդեպ է այս ամենը և վտանգը, սա քաղաքակիրթ աշխարհի տվյալ դեպքում տարածաշրջանում, որը որ առանցեն էլ այդքան անհանգիստ է, սա մի նոր այդպես դրվակ է, որը խոստանում է երկարատև լինել։ Ոչ մեկը չի կարող այսօր ասել, որ ահա այդ կարճաժամկետ զինադադարը ավելին կանի, քան անժամկետ
պայմանագիրը։ Տիկին Ալավերդյանը նույնպես Արցախում էր աջակցելու եւ իրավական օգնություն ցույց տալու տուժած բնակչությանը։ Նա ասում է, որ Ադրբեջանի գործողությունները հակադրում են քաղաքակիրթ աշխարհի կողմից տասնյակ տարիներ կիրառվող նորմերին։ Դրանից բացի առկա երկու դեպք, որոնց նպատակը եղել է հայ հասարակությանը սարսափներ շնչելը։ Մեկը դա Մարտակերտի շրջանի Թալիշ գյուղի ընտանիքի, որտեղ որ Խալափյանների ընտանիքը երեք հոգուց բաղկացած, որից ամենամեծը դա 92 տարեկան կին է, որոնց քիչ է սպանել են, դեռ ականջներն են կտրել, որպես էլի ապացույց կրկնում են Մարտակեր ցեղերում կա այդպիսի ավանդույթ, ապացույցներ բերել այն մասին, որ նրանք մարդ են ոչնչացրել։ Եվ երկրորդը դա այն եզդի տղա դեպքն է, որին ինչքան մեզ հայտնի է, առնվազն իրենք են ցուցադրել դա սոց ցանցերով, որ գլխատել են։ Ադրբեջանը շարունակում է խախտել մարդասիրական միջազգային իրավունքի նորմերը, նշում է ԼՂ մարդու իրավունքների պաշտպան Յուրի Հայրապետյանը։ Այն է Ժնևյան, ուրեմն այն 4 բանաձևերը, որոնք որ փաստորեն ամրագրում են ռազմական գործողությունների անցկացնելու կարգը, սկզբունքները եւ այլն։ Հստակ ասում է, որ ռազմական գործողություն իրականացնողը իրավասու չի այն ուղղել քաղաքացիական ազգաբնակչության դեմ, արել են։ Ասում է, որ չպետք է թիրախ դառնան քաղաքացիական օբյեկտներ։ Մենք գիտենք, որ դուժել են նաև դպրոցներ։ Նրա կարծիքով հարկավոր է դուժած քաղաքացիները դիմեն ՄԻՊ-ին, որպեսզի վերջինս աջակցի իրենց հայց ներկայացնել մարդու իրավունքների եվրոպական դատարան։ Իհարկե, մենք պարտավոր ենք աջակցել այդ մարդկանց, որպեսզի ճիշտ ձևակերպի իրենց դիմումները, եթե որ հավաքեն այն նյութերը, որոնք որ պետք է լինելու դատարան, ամարագրեն այդ նյութերը։ Ապրիլյան բախումների ժամանակ Ադրբեջանը օգտագործել է ծայրահեղականների, այդ թվում սիրական հակամարտության մեջ ներգրաված իսլամիստ գրոհայինների, ասում է ԼՂ պատգամավոր Հայկ Խանումյանը։ Բնականաբար այս համատեքստում համապատասխան կառույցներին կոչեր անելը եւ ներգրավելը քննությունների մեջ կարևոր տեղ ունի, սակայն կարծում եմ, որ ես այնքան էլ հակված չեմ հավատալու միջազգային իրավունքի շրջանակներում պատասխանատվության, Ադրբեջանին պատասխանատվության ենթարկելու կամ այդ խախտումների համար պատժելու հնարավորությանը, պրակտիկ գործնական հնարավորությանը, և կարծում եմ, որ դրա միակ երաշխիքը, որպեսզի նման բաներ չկրկնվեն, պետք է լինի պաշտպանության բանակի հաջողակ գործողություններ։ Ապրիլի 2-ի գիշեր ադրբեջանցի զինվորների կողմից կատարված սպանությունը մղձավանջային էր։ Խախտելով հրադադար ռեժիմը, բնակելի Թալիշ գյուղ էին մտել, սպանել ծեր ու անօգնական երեք անձի, անդամահատել, անարգել նրանց մարմինները։ Սպանված Խալափյանների դուստրը, ԿՆՆ-ն պատմում է, թե ինչպես է դեպքը պատահել և ինչպես է իր ընտանիքը մազապուրծ եղել։ Մանրամասները Աստղիկ Կարապետյանի ռեպորտաժում։ Գնացել տեսել արդեն սաղին սպանած դենց։ Պատս 92 տարեկան էր, մամերս պարկած, մամաս պապաս էլ դեհիվանդա պապաս էղ է, մամաս էլ իրանց բաճարու դուր չեք էլ, ասլա սպասի մեսակի կենք կգամ կտանը, էլ չի հասրել, տենց էլ պապաս նստած բասկաթորն էին, տենց են սպանել, մամաս էլ գետնին էր ընգած, տելևիզրը որձուստուվին, դա ժանաբար են սպանել, թողան տանց։ 40-ամյա ԳՆՆ ազունցը Թալիշում դաժանաբար սպանված Վալերը և ռազմելը Խալափյանների դուստրն է։ Այդ ընտանիքում ապրում էին 11 հոգով, 92-ամյա տատիկը, 65-ամյա Վալերան, 60-ամյա նրա կինը, որդին, հարսը և նրանց 6 երեխաները։ Նրանց փոքր երեխան 6 ամսական է, մեծը 13 տարեկան։ Երբ գիշերը սկսվել են կրակոցները, եղբայրը հասցրել է կնոջն ու 6 երեխային մեքենայով դուրս բերել գյուղից, հասցնել Դրմբոն։ Վերադարձել է ծնողների հետևից, սակայն թույլ չեն տվել մտնել գյուղ կրակոցների պատճառով։ Գիշերն էր, որ ձենսացինք հելանք, տեսանք, որ արդեն խփում են բան, տենց արդեն տունը դողդում էր էլի, հայերի բան արդեն տենց շատ բաներ անում, դուսիկան քացինք պադվալը, ասենք տենց սեղաների տակ, պադվալը, կարավատների տակ, մտանք տենց, մնացինք
Մինչև տենանք երբա լուսանում, մի բան կարանք դուրս գանք։ Տեսանք չէ, չիր պանչանում, ախպերը զանգեց, ասեց, երեխեք ինչացրել եմ, դուրս եկեք, ասեցինք բա որ հանկարծ խփեն, ասեց ոչինչ, դուրս եկեք, թուրքերը մտածեն արդեն։ Կայանեն պատմում է, որ իր ընտանիքն էլ մահից փրկվել է միայն եղբոր շնորհիվ։ Եթե եղբայրը մի քանի րոպե ուշ զգուշացներ ադրբեջանցիների գյուղ մտնելու մասին, միգուցե իրենք էլ ողջ չմնային։ Լավատեսը չենք, դա չէ մնան չինք սող։ Երեխեք ոտեն ասում են ձյան հունում, եմ են մեկը լատ կարում չինք տազսնենք, հողը մեջ ին թաղվել էինք, բերանս ունքան հողը ողոցվել է կարում շտապանան են։ Հոզի մեջ կորած ծուխը է ինչ է ինչ է խպլին, հիլիկ կոտրը։ Հոնց են հողը մեջ մտը է, մտա բաղնիկ, պատվալի մեջից լի, դե պատվալի մեջ այն կողմին է բաղնիկը, մտա մեջը, որ խպեցին բենրա, հիլին կոտրը ստը հենց սող պատվալում մեկ տարը, սող հողը մեջ թաղողին։ 85-ամյա նորանազունցը 90-ական թվականների պատերազմն էլ է տեսել, բայց դեշի եղել, դա դեռ համաշխարհային նման է դիտը հետ։ Դեռ չէր ժամանակ ոտովել ենք դուրս եկել։ Բա մի հիմա չեն կրացել, միայն կերպ հետևներս խփում են, խփում են, աստված երևի մեզ խոցը մեղք է եկել։ Ընթել ենք եկել մինչև Մարտակերտ, տեսել ենք ընդաղել են խփում։ Իրանք մեզ հայտնել են, որ իրենք գնում կռևան ենք, մեզ չեն ասել։ Շերի ժամի երեքի կեսին սկսել են իրական մեն կողմից, մենք էլ իսկ քնած եմ եղել, երեխան եկել տատի, տատի հելի, շեսի բալա հինչա, իսկ մի քիչ դժվար եմ սկանում, ինքն եմ իչ տունն եմ քնած, իսկ չեմ կողքի շորերս լիոր հանել եմ վերցրել, չեն կարում իշնեմ, տղաս եկել ձերքից բռնել, իջացրել, մտել ենք պատվալը, ծուխը կալած, պիս խոպում է, ես երեխեքը վախան, բալա մի վախեր, մի վախեր, մեկը մի բորջը, մեկը մի պոճախ, մեկը մի տեղ, մտել են, մինք երբ լիվ են չնդը, տեսելանք չէ, հնարավորություն չկա, ին տղան եկավ ասես, մամամ, պիս ենք, բալա պակմոկներ աս թխում են, որոշներ աս խպում են, ինչ անենք, ինչ կլինի կլինի։ Կինը պատմում է, որ 92 թվականին ադրբեջանցիները վառել են իրենց տունը, բայց հետ են գնացել, նորից մեծ դժվարությամբ վերակառուցել այն։ Թալիշում լավապրող ընտանիքներից մեկն էին, մոտ 30 կով ունեին, 20 ոչխար, այլ ընտանի կենդանիներ, իսկ հիմա ոչ մի նորություն չունեն իրենց ունեցածից։ Ոչխարը եղել ա, կովը եղել ա, իրան որդերով, իրան լող թողել ենք միջին, չեն կրացել, դուրը բացենք, որ ենք հորձը գնա իրան կովիտակ են ետծի ապրի, են ասմա հալա վարնդղա խպել են ենը սատկատել, ամեն ինչ էլ ախրը պարկ հասցը ունինք, մենք մեզոնով ապրինք, դե հիմա։ Ընտանիքը փախել է հարազատ գյուղից թողնելով ամեն ինչ, Կայանեն ցավով է պատմում, որ ծնողների մարմինը կրակոցների պատճառով դժվարությամբ են դուրս բերել, իսկ հուղարկավորությանը ներկա լինել չի կարող։